Ողջունում եմ ձեզ Եվրոմեդիա 24-ի եթերում։ Այսօր կշարունակենք քննարկումները Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտի, հասարակական կյանքի եւ ընդհանուր առմամբ մեծ ուզող հարցերի վերաբերյալ։ Այսօրվա իմ հյուրն է +374 ակումբի ղեկավար, հիմնադիր Գարեգին Միսկարյանը։ Բարև ձեզ, պարոն Միսկարյան։ Շնորհակալ եմ, որ եկաք մեր տաղավար։ Ես շնորհակալ հրավերի համար։ Շատ հետաքրքիր նախաձեռնություն եւ հետաքրքիր անվանում +374։ Ինչ է դա նշանակում եւ եթե բանը հուշումը այն է, որ դա Հայաստանի Հանրապետության հեռախոսային կոդն է, հա, դրանով է երևի պայմանավորված, հետաքրքիր կլինի լսել ձեր այս նախաձեռնության մասին, քանի դուք միշտ ակտիվ հանդես եք գալի տարբեր հարթակներում, ներկայացնեք ձեր գործունեությունը։ Ակումբի գաղափարը ծագել է այն ժամանակ, երբ որ ես քաղաքական, ավելի ճիշտ կուսակցական կյանքը թողեցի, դուրս եկա քաղաքացու որոշում կուսակցությունից եւ իմ համար արդեն ակնհայտ էր, որ քաղաքական արժեքային դաշտը, որտեղ գործում ենք մենք բոլորս որպես Հայաստանի Հանրապետության իբր քաղաքական վերնախավ, այն դաշտը չի, որտեղ հնարավոր է ի նպաստ Հայաստանի Հանրապետության որևէ փոփոխություն անել։ Եվ դրա հիմնական պատճառը այն է, որ քաղաքականության մեջ ներգրաված մարդիկ գուցե պրագմատիկ քաղաքական գործիչներ են, բան չունեմ ասելու, այսինքն խնդիր դրած է իշխանության գալ եւ իրենք ամեն ինչ անում են դա անելու կամ դա պահելու համար։ Բայց իրականում ազգերը ոչ թե իշխանությունը մեկը մյուսից խլելով են առաջ գնում, այսինքն շարժիչ ուժը ոչ թե դա է, այլ են արժեքները, որոնց հենքի վրա ցանկանում են կայացնել պետությունը։ Մեր մոտ ցավոք սրտի այդ արժեքները բացակայում են։ Իշխանության գալու միակ նպատակը իշխանությունը պահելն, այսինքն ինքնանպատակ է իշխանության գալը։ Դրա համար եւ ընտրողի համար, եւ ընտրվողի համար քաղաքական ծրագիրը 1000-րդական տեղում է։ Իրականում մարդիկ ընտրում են մարդկանց ոչ թե ծրագրերը։ Եվ խնդիրը այն է, որ ընտրողն էլ է հաշտ այդ մտքի հետ, որ ինքը ընտրում է մի կուսակցության կամ դաշինքի, որի ծրագրերը այդպես էլ չեն անելու, բայց ինքը հաշտ է դրա հետ։ Եվ ընտրվողն էլ նույնը։ Եվ բնական է, որ այդ իրավիճակում խնդիր է հարց առաջանում, հա, բայց ինչպես այդ փոփոխությունը անել, որտեղ եկավ այսպես կոչված ինքնորոշման գաղափարը։ Իրականում այդ ակումբի ամբողջական անվանումը +374 քաղաքական ինքնորոշման ակումբ։ Եկավ քաղաքական ինքնորոշման գաղափարը, որ որպես հասարակություն մենք ինքնորոշված չենք։ Այսինքն այն ազգերը, որոնք ինքնորոշված են, նրանք կամ այն ժողովուրդները, որոնք ինքնորոշվել են եւ ազգ են դարձել, նրանք հռչակել են, կայացրել են պետություն եւ այդ իրենց նպատակներին համահունչ կամ պայքարում են իրար հետ կամ համագործակցում։ Մենք դեռ չենք ինքնորոշվել։ Այո, մենք որպես հասարակություն, մենք որպես ժողովուրդ, մեր մոտ կոլեկտիվ անպատասխանատվության միջավայր է, որտեղ ոչ մեկը ասացի, բացի իշխանության գալու նպատակը, այլ նպատակ դրած չունի։ Այն փոքր նպատակներն էլ որ կան, թոշակները բարձրացնել, չգիտեմ, ճանապարհը ասֆալտել եւ այլն, դրանք գաղափարի հետ կապ չունեցող նպատակներ են, այսինքն գաղափարական խնդիր չկա ձևակերպած, հա առօրյա ապրել է, որ ապրում ենք իբր, մեր կյանք կազմակերպում ենք, բայց ոչ թե պետության, այլ ինչ որ մի գյուղի մակարդակում, այսինքն մեր ղեկավարները սովորական գյուղապետերից չեն տարբերվում ոչ մի բան։ Ջրագից քաշեն, հա, մի քիչ կքաշենք, ճանապարհ սարքենք, բայց պետությունը ինչ արժեքներով է կայացնում, դրա մասին չկա։ Եվ այդ քաղաքական ինքնորոշման ակումբը հիմնադրելու ճանապարհին հարց առաջացավ, ինչպես պետքա կոչվի այդ ակումբը, որովհետև քաղաքական ինքնորոշման ակումբ այդպես դժվար հիշվող եւ երկար անուն է համեմատաբար, ու առաջարկներից մեկը էր, որ դա կոչվի +374, մեր համախոհներից մեկն է առաջարկել, միտքը այն է, որ Հայաստանը առաջին անգամ որպես ինքնուրույն միավոր այդ կոդով դարձավ համաշխարհային
աշխարհի պետությունների ընտանիքի անդամ, այսինքն այդ մակում գրանցել եւ այլն դրանք չասենք ձևական, բայց իրավական կողմն են։ Իսկ պրակտիկ ճանապարհը, որ Հայաստանը սկսեց բաց աշխարհի հետ արդեն հարաբերվել, որտեղ միջև այդ սովետական միություն էր, հետո դրանից հետո առանձնապես մեծ հնարավորություններ չկար մարդկանց համար ճամփորդելու եւ այլն, եւ այդ կապը Հայաստանում ապրող հայերի եւ դրսում ապրող հայերի համար այդ հայ ժողովրդի միասնության սիմվոլ որպես այդպես անունը կնքեցինք պլյուս 374։ Շատ հետաքրքիր է, բայց ասենք այդ դրսում ապրող հայերի հետ կապված շատ քննարկումներ են գնում, նամանավանդ այսօր մարդիկ մի քանի տեսակի են բաժանում։ Մի մասը ասում է, եթե դուք ստեղ չեք ապրում, ստեղի հարցերի հետ խառնվելու ինչ գործ ունեք։ Այդ մեկ։ Երկրորդը մի մասը ասում է մենք այնտեղ չենք ապրում, բայց հայրենիքի համար տանջվում ենք, հա, ուզում ենք պայքարենք, ուզում ենք լավ լինի, այնտեղից ստատուսներ են գրում կամ ինչ-որ ելույթներ են ունենում, փորձում են ինչ-որ բանով կարծիք հայտնել։ Հիմա ասենք ձեր տեսակետը ո՞րն է, որ հայը որտեղ էլ որ լինի Ավստրալիայում թե Ամերիկայում, ինքը այդ նույն չափ հավասար իրավունքներ ունի խառնվելու մեր կյանքի կազմակերպման հարցերին, ոնց որ ես, դուք կամ մյուս մեր ընկերները կամ մեր քաղաքացիները, իրանք հավասար իրավունքներ, բարոյական իրավունքների մասին է խոսքը գնում։ Դե շատ հետաքրքիր հարց է, այո, այդ քննարկումներին ես էլ եմ ականատես եղել։ Պետքա տարանջատել քաղաքացի եւ այսպես ասենք էթնիկ հայ հասկացությունը, հա։ Քանի որ Հայաստանը առաջինը ազգային պետություն է, այսինքն հայ ազգի հռչակած պետությունն է։ Հիմա դա չի նշանակում, որ ազգային փոքրամասնությունները Հայաստանում պետք է ճնշված լինեն կամ իրավազուրկ լինեն, բայց քանի որ դոմինանտ էթնոսը հայ էթնոսն է, մեր հռչակած պետությունը միջազգային իրավունքի բոլոր չափանիշներին համապատասխան կոչվում է ազգային պետություն։ Եվ այդ ազգային պետությունը ունի ի տարբերություն այլ ազգային պետությունների շատ մեծ սփյուռք։ Եվ եթե ազգային պետությունը հռչակել է ազգը կամ ժողովուրդը, հայ ժողովուրդը, ապա սահմանելու դեպքում ով է հայ ժողովուրդը։ Եթե նա հայերեն է խոսում, չգիտեմ, կարող է լինել քրիստոնյա կամ ոչ, բայց պատմական իր անցյալը նույնականացնում է մյուս հայ ժողովրդի ներկայացուցիչների հետ, հա, ընդունում է ընդհանուր, ասենք հայ գնահապետի առասպելը համարում է իրեն Տիգրան Մեծի ձեռքբերումները համարում է իր նախնիների ձեռքբերումը, չգիտեմ, Վարդանաց պատերազմը, այդ դրվագների ցանկացածը։ Այսինքն, հա, այսինքն այստեղ կան կոդեր, որոնք միավորում են այդ էթնոսին եւ դրանից չի հրաժարվել հնարավոր չի։ Կոդերից հրաժարվել հնարավոր է, փաստից հնարավոր չի հրաժարվել։ Այսինքն մենք ունենք երկու մակարդակում հայ ժողովուրդ, այսպես ասած, հայ ժողովուրդ, որը պատմականորեն գտնվում եւ ձևավորվել է Հայաստանի Հանրապետության տարածքում կամ տեղափոխվել է, տեղյական չի, բայց այս տարածքում է ապրում, կազմակերպում իր կյանքը եւ հայ ժողովուրդ, որը գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս, բայց ինքը իրեն համարում է հայ եւ Հայաստանի Հանրապետությունն էլ համարում է իրենը։ Հիմա եթե մենք այս երկու մակարդակները միացնենք, դա հայ ազգն է։ Հայ ազգը, որը հռչակել է պետություն։ Սա մի, այսպես ասենք, փաստ է, գուցե ոչ առարկայական, գուցե ինչ որ մարդիկ ասեն, որ դա ավելի շատ մետաֆորա է, քան թե փաստ, բայց դա փաստ է։ Հայ ժողովուրդը իր ջանքը եռանդը կենտրոնացրել կամ գոնե նրա այն հատվածը, որը քաղաքական միտք ունի եւ պետությունը համարում է հայ ժողովրդի զարգացման առավել արդյունավետ ճանապարհը ազգային պետություն ունենալը։ Այդ մարդիկ ցանկություն ունեն եւ իրավունք ունեն ցավալու, ապրելու, ապրումակցելու, օգնելու, աջակցելու, բարկանալու սովորական մարդկային էմոցիաներ։ Բայց երբ որ գալիս ենք իրավական հարթություն, ինչպես պետքա կազմակերպվի ոչ թե հայ ժողովրդի այդ կամ հայ ազգի ավելի ճիշտ կյանքը,
այլ Հայաստանի Հանրապետության կյանքը ինչպես պետք է կազմակերպվի, այստեղ արդեն շատ հետաքրքիր շերտեր է բացվում։ Եթե խոսում ենք իրավունքներից, ապա ես պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրությունը մեծապես ոտնահարում է հայ ժողովրդի, հայ ազգի իրավունքները։ Ինչու՞։ Օրինակ ընտրելու իրավունքը։ Սահմանափակումներ կան ավելորդ, որոնք անհարկի են 21-րդ դարի համար եւ ավելի շատ վնասում են պետության, պետականության զարգացմանը, քան նպաստում են դրան։ Չէ՞ որ օրենքները նրա համար Որն են դրանք։ Դրանցից մեկը օրինակ երկքաղաքացիների ընտրվելու իրավունքի սահմանափակումն է։ Եթե մարդը, օրինակ ես հանդիսանում եմ երկքաղաքացի, ծնունդով Վրաստանից եմ, առաջ քաղաքացիությունս Վրաստանը, հետո Հայաստանի քաղաքացիություն եմ անել 14 թվականին։ Եվ 14 թվական, բայց մինչև 14 թվականն էլ 91 թվականից բնակվում եմ Հայաստանում։ Հիմա ես իմ ամբողջ կյանքի, չգիտեմ, 2/3-ը անց եմ կացրել Հայաստանում, Հայաստանի Հանրապետության մեջ, եւ ես ընտրվելու իրավունք չունեմ, որովհետեւ հանդիսանում եմ նաեւ այլ երկրի քաղաքացի։ Այսինքն ես վտանգավոր եմ այս երկրի համար, իմ իրավունքները սահմանափակված են։ Այստեղ լուրջ խնդիր կա։ Դա ժամանակին եղել է տարբեր պետություններում, երբ որ երկքաղաքացիությունը այդքան տարածված չէր։ Բայց երբ որ մարդիկ հասկացան, պետությունը կառավարողները հասկացան, որ գրագետ, խելացի, բանիմաց, արժեքային մարդկանց պետքա ներգրավել եւ պարտադիր չի, որ այդ մարդկանց ստիպես, որ հրաժարվեն այլ երկրի քաղաքացիությունից եւ ընդունեցին երկքաղաքացիության մասին օրենքը, հետո հասկացան, որ այս մարդիկ լավ էլ ինտեգրվում են այս միջավայրում, ու այդ անձնագիր ունենալ չունենալը խոչընդոտ չպետք է հանդիսանա, որ մարդը մասնակցի այս երկրի քաղաքական կյանքին։ Եվ իրենք դյուրացրին այդ օրենքները։ Շատ տեղերում Եվրոպայում այսօր երկքաղաքացիները ընտրելու եւ ընտրվելու իրավունք ունեն։ Նու հատկապես ընտրվելու, որովհետև մեր մոտ ընտրելու իրավունք մենք էլ ունենք։ Հիմա այդ մի խնդիրն է, այսինքն սա ոտնահարումը շատ կոպիտ։ Երկրորդ ոտնահարումը դա այն է, որ ընտրությունների ժամանակ Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս գտնվող հայերը, իսկ մենք գիտենք, որ մեծ սփյուռք ունենք եւ ընդ որում երկքաղաքացիներ ունենք, ովքեր գուցե ժամանակի մեծ մասը անց են կացնում այլ երկրներում, ոչ Հայաստանում, բայց զրկված են որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի իրենց ընտրելու իրավունքից։ Բայց պարոն Իսկարյան, կներեք մի հատ բան ասեմ։ Նայեք, դուք խոսում եք ինքնորոշումից, բայց արդյոք չի ստացվի, որ օրինակ այդ ձեր ասած բարի կամքի կամ բարի ցանկություններով մարդկանցից բացի կգտնվեն նաև մարդիկ օտար երկրներում, որոնք կլինեն նաև Հայաստանի քաղաքացի, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտը տվյալ դեպքում կդառնա ուրիշ պետությունների կողմից ուղղորդվող, մարդկանց գործիքակազմով ինչ որ բան համակարգ, այսինքն Հիմա մենք լավն ենք նայում, բայց եկեք վատն են նայենք, հա։ Մի հատ ուրիշ երկրի անուն չտանք այդ երկրների, կարող է դա յուրաքանչյուր երկրի։ Հա, մեզ այդ ձեր ասածով էլ վախացնում են, որ բերեն այդ մարդկանց, այդ մարդիկ կգնան քաղաքական դաշտ, կգնան, օրինակ։ Դուք չընտրվեք, որ ասենք, չգիտեմ, 91 թվից տեղ եք ապրում, բայց ինչ որ մեկը այդ երկրից գա, փողը դնի, ասի, ես պիտի դառնամ։ Դա նախ այդ փող դնելը պետքա թափանցիկ լինի։ Այն ինչ որ հիմա իբր կուսակցությունների մասին օրենք եւ այլն փոխեցին լրիվ աչքակապություններ, այդ օրենքները այդպես չպիտի փոխվեին, բայց դա այլ հարց է։ Պատասխանելով ձեր հարցին, արդյոք այլ երկրներում ապրող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չեն դառնա այդ երկրի ազդեցության եւ լծակ Հայաստանում գործող քաղաքական process-ների վրա, այո, կարող են դառնալ։ Դրա համար որոշակի սահմանափակումներ այնուամենայնիվ կարող են լինել։ Օրինակ, տարվա մեջ 90 օր այդ մարդը պետքա ապրած լինի Հայաստանում, որտեղ եթե ընդհանրապես Հայաստանի հետ կապ չկա, բայց անձնագիր եկել հանել է օրինակ Ախալքալաքից Վրաստանից մի մարդ, որը Ռուսաստան գնալու խնդիր ուներ ժամանակին, որտեղ Վրաստանի եւ Ռուսաստանի մեջ խնդիր կար, եկել Հայաստանում անձնագիր է հանել ու գնացել է Հայաստան տարիներով չի գալիս։ Հա, մեկ էլ վերջում եկել է, այդպիսի օրինակ իմ աչքի առաջ կա, դրա համար եմ բերում էլի։ Այո,
պետքա որոշակի սահմանափակումներ լինեն, բայց չի կարելի համատարած մարդը ապրում է Հայաստանում, մի ամսով գնացել է ինչ որ մի երկիր եւ հնարավորություն ունի մասնակցի այս երկրում տեղի ունեցող քաղաքական ամենակարևոր իրադարձություններին, ընտրություններին։ Դա իրավունքների ոտնահարում է։ Այո, ես համաձայն եմ, որ որոշակի սահմանափակումներ այնուամենայնիվ պետք են, դա նաև կխթանի, որ այն մարդիկ, ովքեր իրապես ուզում են մասնակցել քաղաքական կյանքին, այլ ոչ թե դրսում փողով գնում են ինչ-որ մեկին ընտրելու, որովհետև օրինակ դրսում դժվար է վերահասկելը, իրենք կսկսեն գալ Հայաստանում ապրել, չէ՞, մարդը կասի, ես ուզում եմ մասնակցեմ, դրա համար ես կգնամ, օրինակ, վերջի 3 տարին ամեն տարի 90 օր պետքա միջինում ապրած լինի, Հայաստանում։ Կարծում եմ խելամիտ պահանջ կարա լինի եւ իրավունքները կպաշտպանվեն եւ սահմանափակումներ կլինի, որպիսի այդ ձեր ասած միշտ այնտեղ ապրող եւ այդ երկրի ազդեցության տակ գտնվող մարդիկ։ Հիմա սահմանադրությունը փոխում են, դուք կարող եք այդ ձեր Չէ, այս սահմանադրությունը դրա համար չեն փոխում, այս սահմանադրությունը փոխում են իրենց իշխանությունը ամրապնդելու համար, դրանք տարբեր բաներ են։ Ես այս առաջարկը հիմա կարող են վերցնել եւ անել։ Ես այնպես չի որ սա իմ սեփականությունն է, էլի կա Սփյուռքի հետ կապված, էլի եթե կուզեք կարող եմ առաջարկ անել, քանի որ Սփյուռքից խոսեցինք։ Խնդրեմ իհարկե։ Էլի մեր այդ ակումբի գաղափարներից է մենք առաջարկում ենք իրական սահմանադրական փոփոխություններ, նախ առաջինը պետքա իշխանության տարանջատման մեխանիզմը գործի, այսինքն այս միանձնյա վարչապետական համակարգը կամ միանձնյա նախագահական համակարգը մեր մոտ թույլ չի տալու ոչ քաղաքական դաշտի առողջացման process գնա, ոչ էլ իշխանության տարանջատումը գործի, որովհետև միշտ հակառակ թևի վրա լինելու են եւ կոմպրոմատներ ճնշելու համար եւ թույլ չեն տալու կայանան այդ ուժերը, որովհետեւ ով եկավ իշխանության ինքը ցկտելու է ամբողջ քաշի իր տակ։ Բայց գնանք Սփյուռքի հետ կապված հարցին։ Այսինքն սա ինչի է համար է ասում, որ այն քաղաքական ուժը, որը կգա եւ կասի ես սահմանադրությունը փոխում եմ, բայց մնալու է կամ սուպեր նախագահական, կամ սուպեր վարչապետական, կամ չգիտեմ ինչ որ մի բան, որը գործող ավանդական ձևերով փորձելու են անել, դա չի աշխատելու։ Մենք դրա ականատ 3 ձևն էլ տեսել ենք։ Բայց մեր ազգի համար ո՞րն է ճիշտ, եկեք անկես խոսենք։ Մեր ազգը պատրաստ է լրիվ այն արևմտյան ժողովրդավարության կամ մեր ազգի հարց չկա։ Որոշում կայացնողները, օրինակ ընտրություններին մասնակցողը, պատասխանատվություն վերցնելու պատրաստ մարդիկ, իրանք ամբողջ ազգովից չի դա տեղի ունենում։ Սովորաբար դրանք լինում են քիչ տոկոսով մարդիկ, ովքեր ավելի նախաձեռնող են, ավելի համարձակ են, ավելի վճռական են, ավելի սկզբունքային են, շատերի համար հատկապես այս կրթական համակարգում, որտեղ հպատակներ են փորձում մեծացնեն, որոշ բացառություններով իհարկե ոչ բոլոր կրթահամալիրների մասն է խոսքը կամ կրթարանների, բայց եւ այնպես այլ կերպ հնարավոր չի զարգանալ, քան փոքր խմբերը վերցնել մեծ պատասխանատվություն։ Նայեք, ես կուզեմ Սփյուռքի մասին հեսա էլ ասեմ ասենք Սփյուռքին, մեր ազգի մեջ հələ շատ մեծ հատված կա, որոնք ցանկանում են Ստալինի նման ղեկավար ունենալ, չէ՞, տենց Երանի են տալի։ Օրինակ, այդ ժողովուրդը կարողանա գնա այդ ճանապարհը։ Մարդիկ կան, որ օրինակ ավելորդ քաշ ունեն եւ լավ ախորժակ ունեն ու ճարպակալում է իրանց սիրտը եւ իրենք որոշում են այտենց ապրեն, դա իրանց իրավունքն է։ Բայց պարտադրեն ինձ, որպեսզի ես էլ այդ ձևով ապրեմ, դա իմ իրավունքների խախտում է։ Հիմա այն մարդը, որ բավարար գիտելիք չունի քաղաքագիտությունից, քաղաքականությունից եւ ինչ որ տեղերից գուցե հեղինակություն ունեցող մարդկանցից լսելա, որ Ստալինը լավ էր, մեզ Ստալինը, ապա դա իր խնդիրն է, դա իմ խնդիրը չի։ Այն խնդիրն է դառնում, երբ որ այդպես շատերն են մտածում, այդ նշանակում է ես եւ իմ նման մարդիկ, ովքեր ժողովրդավարության կողմնակից են եւ դրա մեջ են տեսնում Հայաստանի ապագան հեռանկարը, իրենք թերացել են իրենց անելիքների մեջ։ Լավ, անցնենք վերադառնանք Սփյուռքին։ Ուրեմն մեր առաջարկը հետեւյալն է. նախ մարզերին պետքա տրվի
որոշակի իրավասություններ սեփական կյանքը կազմակերպել ավելի ինքնուրույն, քան հիմա է։ Հիմա կենտրոնացված կառավարման համակարգ է, որտեղ իբր տեղական բյուջե կա, բայց առանց պետական մասնակցության եւ սուբսիդիայի այդ ոչ մի համայնք իր խնդիրները չի կարող լուծել եւ հետեւաբար ուղիղ կախվածություն կա կենտրոնից եւ քաղաքական ազդեցություն։ Այդ պետքա որոշակի փոփոխության ենթարկվի։ Տեղական հարկեր լինեն, այո, տեղական հարկեր լինեն, ընտրություններ լինեն եւ օրինակ մարզպետը լինի ընտրովի։ Այլ հարցը թե ինչ մեխանիզմ, օրինակ գուցե մարզպետի ընտրությունը իրականացնեն համայնքապետերը, ենթադրենք։ Այս համայնքապետերն էլ ընտրովի պետքա լինեն, այդպես, այսինքն այդ մեխանիզմը ինչպես կլինի։ Չի թուլանա կենտրոնական իշխանությունը։ Իհարկե կթուլանա եւ խնդիրը հենց այդ է, որ մեր մոտ շատ չափազանց կենտրոնացրած է։ Տեսեք, մի բարձ օրինակ բերեմ, թե ինչ դրական կողմ կարա լինի, հա, երբ որ համայնքները ունեն ինքնավարություն, այսինքն սեփական կյանք կազմակերպելու կարողություն եւ ցանկություն, այդ համայնքները սկսում են տարբեր բաներ փորձարկել, ինչ իրանց մոտ ավելի լավ կստացվի զարգանալու համար։ Եվ երբ որ դա արվում է, մեկ կհաջողի, մեկ կձախողի, այն հաջողվածի օրինակը մյուսների համար հաջող օրինակ է, այն ձախողածի օրինակն էլ է օրինակ։ Այսինքն այդ մարդիկ դա տարբեր միջավայրերում, տարբեր այսպես ասած ստարտափեր է անում եւ որը հաջողում է, Այն մեկին չհաջողեց, ինքը նրանից ինչ որ բան սովորում է։ Բայց երբ որ ամեն ինչ կենտրոնացված է, պատասխանատվությունն էլ չեն վերցնում այդ մարդիկ իրենց վրա, իրենց կյանքը ճիշտ կազմակերպեն։ Այլ հարց է, որ այնուամենայնիվ որոշակի լծակներ ու ազդեցություն պետք է, որովհետև համայնքներ կան, որ եթե իրենց լրիվ լիազորություններ տաս, կարող է ճանապարհներն էլ սեփականաշնորեն իրենց բարեկամների անուններով։ Այսինքն դատախազություն, ոստիկանություն եւ այլն պետք է այլ անկախ ու անաչառ լինեն, որ ճիշտ գնա այդ գործընթացը։ Բայց այստեղ խնդիրը գալով ավելի կառուցվածքային սխեմային, հա, առաջարկը հետևյալն է, որ յուրաքանչյուր մարզից ավելի ճիշտ բացի գործող խորհրդարանը նաև վերին պալատա ձևավորվում, վերին պալատում ամեն մարզից 3-ական ներկայացուցիչ այդ վերին պալատում է լինում, դրանից բացի հիմա գալով Սփյուռքին տրվում է համահայկական անձնագրեր աշխարհի բոլոր այն մարդկանց, ովքեր համարում են իրենց հայ։ Համարում են հայ։ Այո, որոշակի կարող է հարկ վճարեն, չվճարեն, դա այսինքն անդամավճար, ասենք, հարկ չէ։ Դա այլ հարց է, ինչքան, որտեղ, ոնց, ով եւ այլն, բայց այդ գումարը հավաքվում է ծառայելու հայ ազգի, հայ ժողովրդի, աշխարհասփյուռ հայ ժողովրդի ինքնության պահպանման, զարգացման եւ այլ խնդիրների համար։ Այդ համահայկական անձնագիրը Հայաստանի Հանրապետության անձնագիր չի, բայց համահայկական անձնագիր ունեցող քաղաքացիները իրավունք են ստանում Հայաստան գնալ օրինակ առանց վիզայի։ Եթե այդ երկրի հետ վիզա կա, այդ անձնագիրը թույլ է տալիս այդ մարդուն առանց վիզայի գալ եւ օրինակ մնալ Հայաստանում ինչքան ուզի։ Ընտրելու իրավունք չունի, ընտրվելու իրավունք չունի Հայաստանի տեղական եւ պետական մարմիններում, բայց աշխարհը բաժանում ենք 5 մասի՝ Ամերիկայի, Եվրոպա, ԱՊՀ եւ Ռուսաստան, Միջին Արևելք եւ Հեռավոր Արևելք, Օվկիանիա, Ավստրալիա, այդ 5 Աֆրիկան Միջին Արևելքի հետ օրինակ Աֆրիկայում այդքան մեծ համայնք չունենք։ Դե Եգիպտոսով բանով։ Հա, դե Միջին Արևելքի մեջ է։ Եվ ինչ է ստացվում, յուրաքանչյուր այդ 5 համայնքներից, ասենք, յուրաքանչյուրից 5-ական հոգի մարդ ընտրվում է այս վերին պալատում մարզերի ներկայացուցիչների հետ։ Սա ստեղծում է սիներգիա, կապ եւ մարզերի եւ Սփյուռքի մեջ առանց կենտրոնական իշխանության, բերում է բիզնես եւ այլ պրոյեկտների
առարկայական միջավայր, երբ որ մենք մարզերին տալիս ենք սեփական կյանքը կազմակերպելու հնարավորություն, իրենք շահագրգռված են արդեն այդ ներդրողներին, հա, այսպես ասենք, բերեն իրենց մարզ, այսինքն ստացվում է սինխրոնիզացիա, եթե այլ կերպ ասենք, Հայաստանի եւ Սփյուռքի միջև, առանց վերին իշխանությունների խթանման, խոչընդոտման, չգիտեմ, ավտոնոմ ռեժիմ, այո, պետքա թույլ տալ մարդիկ մասնակցեն այս պետության մեջ, թող մեր հեռուստադիտողները լսեն կամ որոշ մարմիններ նաև Սփյուռքում լսեն ձեր առաջարկները, ձեր բարեփոխումների ծրագրերը։ Որպես ամփոփում, այդ վերին պալատը ունենում է խորհրդատվական ձայնի իրավունք։ Այսինքն մենք պետությանը չի կարող պարտադրել այս կամ այն կերպ վարվել, բայց հասկանում ենք, որ իր ազդեցությունը եւ Սփյուռքում եւ մարզերում այնքան է, որ իշխանությունները ուզեն թե չուզեն հաշվի են նստելու այդ մարմնի հետ։ Ցավոք մեր ժամանակը սպառվում է, պարոն Միսկարյան, շատ հետաքրքիր զրույց ունեցանք եւ նաեւ վերջի հարցը տամ, որը կուզեիք լիներ ձեր կյանքի պրոյեկտը, որպես ձեր անձնական պրոյեկտ, որ մնար պատմության մեջ։ Հայաստանի Հանրապետությունը որպես ինքնիշխան, իրավական, սոցիալական, ժողովրդավարական պետություն, այսինքն դա նշանակում է, որ մենք այդ պահին, որ պահին մենք դա ամրագրում ենք, այսինքն մենք մեր մեջ զգում ենք դա, ուրեմն մենք որպես ազգ կայացել ենք, այլ կերպ ասած հայ ժողովրդի ազգ դառնալը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Եվրոմեդիա 24-ի հարգելի հետևորդներ, այսօրվա իմ հյուրն էր +374 ակումբի հիմնադիր, ղեկավար Գարեգին Միսկարյանը։ Իսկ մենք կհանդիպենք։